Մերբատությունը լեցուն է որբանոցներու մասին, որբերու մասին, 1925 թվականին իդ ցերբատությունը ցորոշ չափով որբանոցի մեջ անցուցած է։ Ինչս էլ է որբ։ Որբ այդի սելց, որ երբ որ մայր չունիս կամ հայր չունիս, որբանոցը գմեցնեն ձեզ ես։ So, երբ որ ես բզդիկ էի, չեմ գիտեր որ դարեկանիս, շատ բզդիկ, այսինքն երկու դարեկան, մեր ես դարեկանիս, մեր հայրը հինգ զավակներ էինք, են մեզի արաբ դարաբ որբանոց տրավ։ Բայց չորս էրնիս տրավ, հինգերորդը դուրս մնաց կան, որ արդեն ինքը 10 դարեկան էր։ So, որբանոցը մեծ մեծերուն չեմ կե որ դարիքեն վերջ չեն արներ, գածեմ դասը լան չեն արներ, սո մեր մեծ եղբայրը, որ առաջին զավակներ, իրեն մեծ մամային, մեծ բաբային հետ մնաց Սուրիա և մեծ մաման, մեծ բաբան մեծուցին, իսկ հայրս մեր չորսին, որ երկու քույր երկու եղբայրալ, արավ գներես, երկու քույր երկու եղբայր, երեք քույր, մեկ եղբայր, մեզի դարա որբանոց տրավ։ Եվ GBL թրչնոց բույնը մեզի ընդունեցին ատեղը, which is yes, երորդ, չորորդ սավակն եմ, որ մեծնեմ, մեկ ադալից մեր բզիկ կույրգա։ So, հոտեղ տրավ և հոտեղը մեկ մեծանք, թրչնոց բույնը շատ կեղեցիկ տեղեր, շատ լավ տեղեր, մեզի շատ լավ նայցան, դահակուս չունենք, ուդելիք չունենք, իրենք մեզի շատ լավ տեկեր էին ատեղը։ Ինչ է գյանքը, ինչ է գյանքը որբանոցի մեջ, ինչ է գբաքսի, ինչ է գգարոտնակ։ Գյանքը գբաքսի, սկիզբները, որ երբ որ բզիկ ես նոր գմտնաս, բզիկները գուլային, իրենց մամանուն, բաբանուն գգարոտնային, բայց այդտեղը բանի մարդկացիները իրենք թեյքեր գնային, իրենք դպրոցը բացած էին և իրենք գնային որբերում, բայց բավական մայրիկներ կար, որ հայ էին, բզիկներուն իրենք ջաշերը գեպեին, գլոկցնեին, տբրոց գնեին, տբրոցը թրչնոց բույնի մեջը, մինչև որ կարծեմ վեց, maybe ինչպես որ գսեն elementary kindergarten, elementary որ պետք էր երթային, մեզի բասերով ջունի գղրգեին, և հոտեղը թորտաս կսորվեին, բասով ետ կվերադարձնեին, նույնիսկ տբրոցը ջունին, հայկական էր դպրոցը, քան որ միայն չեմ դեթե միայն որբերն էին, բայց աղջիկներու և դողոց բաժին կար, որ դպրոց թրչնոց բույնի մեջ, բասերով, գրուպով գտանեին ջունի, և որտեղը մեր դասավանդությունը, մեր ամեն ինչը, you know, հոտ կսորվեինք և ետ ջիբել գուկայինք։ Գիտեք, իշեք, որ դենմարկացիները ասի քիչ առաջ, որ թմրոցի մեջ մեծ տեղ կատարած են, նշանավոր Մարիա Ջեկոբսոն անունով մեկը կար այդեղը, ծանոթացաք, դուք այդեղ էիք և որ իկը այդ ողջը։ Անշուշտ, իրեն անունը Մոստո կգանչեինք։ Ինչ կգանչեին։ Անունը Մոստո էր, դանիմարկական նե անուն էր գարձեմ, կամ ինչ էր, մեզի կամ անուն էր գար, որ դանիմարկա իրենց տանտիկ, ինչպես որ գսենք, իրեն Մոստո գսեին, Մոստո Ֆաստա, ասոնք իրենց անուններն էին, այսինքն փոք մորակույր, հորակույր, այդպես, այո, Ջակոբսոն ինքը տեղն էր, և որտեղը, երբ որ մահացավ, ես վստահ չեմ, գիտե մահացավ, իրեն Քերեզմանոցը մուտքին թրված է, այո, երբ որ բանոցը գմտնակ, բայց քիչ մահ, հուզվիչ է, հուզիչ է, այո, բայց շատ լավ, շատ լավ դպրոց էր, այո։ Մայքլ, ամենքս հբարդ ենք մեր մայրերով, ես ալ մայր մունիմ, որ անցուցած է, ունեցած է դժվար օրերը, և գուզեմ օրմը իր բատությունը հիշվի, երբ հղացավ այդ կաղապարը, որ մոր բատությունը ներկայացնես, և ինչու այդպես գուզեր ներկայացնել, որ ուրիշներ ան իմանա։ Ես գիտեմ, որ մամաս շատ, շատ լավ գնիգ է, ինչ պաներ գիտե և ինչ ուրախություն կբերե մեզի և իր ընտանիքին և ընկերներուն, և չեմ գնալ մտածել ուրիշ ձևով ինչպես, you know, գնամ իրեն բարձրացնել, որ իր վիդեոները գշնեմ, YouTube-ը գնեմ և կփորձեմ իրեն նվերները, her gifts, you know, որ դարածվին, you know, որ ամեն մարդ տեսնա ինչ լավ բաներ գրնանել, և
գիտեմ որ ինքը շատ դժվար կյանք ունեցավ եւ դժվարություն մնա որ ես չեմ գնալ Երևան գալ ինքը շատ ուրիշ բաներ դեսեր եւ չեմ գնալ պատկերացնել ինչ դժվարություններ ունեցած է եւ անոն համար կարծեմ անիգա իրեն ուժը դվեր է որ for she's remarkable ինչպես կսեն ուժմունի որ անչափ մարդիկ չունին եւ it would be a shame if եթե մարդիկ չգիտնային իրեն մասին it would be a shame you know you speak about it will be a shame I think we will be at the wrong when we look at the whole situation years from now we will feel guilty for not doing our share to bring out the stories of our moms and our dads who went through very, very unique experiences. I'm sure each and every family has a story to tell, a very original story. Let me ask you, do you have your mother's needleworks at home? The crochets, are they lying at home somewhere? They're with her right now. She does these projects that I record for her and we put them on YouTube. So she has the collection with her at the house. Of course, one day I will have my cherished collection of her works. I hope. Arshaluis, vor dariner amena tjvar darinerein. Ah, tjvar darinere. Well, em tjvar darineres ader vor vorpanotsi mech shat laver, at zamanaga vor yes, baba sega orma vor visita hotel dtskem vor shapata mei madzonokner kain yev Savaknun danin. Imin tejvar jamnagis ader vor yepor babas tesa yegav inzi arav hed darav. And desa vor panchuner minaganer kashkhaderin kashkhadaserer. Ador amar ren kashadzen. Shad ashkhadaserer. Heba mamas algesen shad ashkhadaserer. So yepor desa inka arantziner yepok tapok chigar chem kider incho hamar uzetsi ir kova manal. Եվ իրեն ես թե կերնել եւ նայել այդ ժամանակ դակավին բզդիկ այլ էի 10-11 maybe դարեգան 10 դարեգան էի իմ խելքովս որ իրեն թե կեր գնեմ այդ ժամանակ քիչ դժվարություն ունեցա կամ որ շատ խիստ բաբա էր չէր ցկեր գլուխդ հին դեսագրաֆա չէր ցկեր որ գլուխդ բարձր քալես դին նայեր ամոթե ասե բզդիկ դուն մոնեի մի անշատ բզդիկ սենյագեր maybe դասը ֆիտեր ացենյակի մեջ կմնայի մինչև որ բաբաս կարասելով դաս ծուրը չփանաս դաս ծուր չերտաս դսիկ մադհանգար այդտեղ քիչ մզղճացի որ ծուրս էլա at you know ու բզուկյան ուրախությունս ծուրս մնաց դար այդիկա դգարոտ նայի այդիկա դժվարությունս տեսա վերջը անշուշտ արդի վերջը բաբաս տեսա որ լա մինագս եմ եւ այլն ուզեց որ ինձի adaptane and zanokim lav zanokim atsertetsakeselo yev atpes zanok magar vor guzein you know zavagunein pats guzein vor mega hem zavagaselov hem al oknagan lar iren zavakneron and atpesov you know inzi hot darav yev irenskova metsa no aseba ku seruntot borosh dank deruni dagant որ իսկապես եզակի են, այսինքն գլուխ կորձոց աշխատանքներ եւ ասեղնակորձությունները, որ գսեք ու դիկցեր ինտերվյու ենք իդեմ, եւ այլ ջաշի եպելեմ, ով կեզի աստած է այդ աշխատանքի մեջ։ Շիրա գսեմ, երբ որ բզդիկ էի, գսեին ինձի շատ ջարբիկ էի, կիչ մը շպացած էի մի քանի օրիարդներ ու գողմեն, որ կան որ միշտ կվազեի գնեի խոհանոց կմտնայի ջիբելի մեջ ալ որ գար մար լար եւ այլն շատ կսիրեի բայց որ օրիորդ մունեին անուն մականը չեմ գիտեր սպուիեր ինքը մեզի ասեղնակործ կսովեցներ եւ որ ամառները ջիբել պանգերտային ջեբել գելային which is terzaya գրանչեն ոնդեղը ջեբելը եւ մեր ամառվա պաններ ադիգա մեր ամառվա art craftner ցերկե աշխատանքներ So եւ օտերը ես սկսա սովելու երբ որ գսորվեցներ ես օրիորդեն ավելի առաջ բաներ գնեի մոդելներ գանեի բզիկ ժամանակս այդ վեց կամոս շատ կսիրեի ասեղ տերցանը ինձի համար դա դստե իմի բարեկամս էր
So atëra sorvetsai yev aveli arach katsi yeren kzarmanayin bzikner vor tun inchpes kres even mets kuir vor unim kzarmana vor tun inchpes asi kides yes chem kider vor gdesnai im panovas create kanay gsterzei es udel jasherum masin sese por adaptera vor to kretse ndanikin hetapretsa Mer mets man shat lav jash e pogen even do mer hede cher pets mamani sal lav geper mish kti dei inch kener adenakam nal geser jash kharne jash asi re por gertar apes nailov nailov sorvetsa pets es in metesal unim vor mish ksirem avelin anel chei kohanar im sorvatsobas mish kuzei aveli sorvel Ես մեր անգամ մեծ մամանիս մարաշի կործ կներ, ծերակործ, սեղանի վրա դեսաց եք, որ թուղթը խաղան կանանչ գդորը գտնեն մարաշի կործ, եպ որ գուզեի սորվել, եմ տերինչում համաս տոերտա կործ են է, շատ կներվեի, որ ինչու ինձի չից Ես չեմ սորված ոչ մեկ բան, միան նայելով եւ բան անելով միտքս տրածս միշտ կուզեմ անել, քան որ ցածկողն եմ, ուզողն եմ, անողն եմ, ադե, պանչեմներ, I don't give up. Absolutely, հայտնի է խոսքդ, դուք ցերիները մարաշցի էին։ Այո, մարաշցի։ Մաման։ Այո։ Ադիգա։ Ավա մաման մարաշցին, you know, միասին մեծանք, իրենց հետ զավակներն ալ երկու զավակ ունեին, վերջ երկու զավակ եւս ունեցան, այդ բզիկները դարձ թե իմին զավակներս էին, բեբեկներս էին, կամ որ կրետը ես մեծուցի շնագասեմ, I mean, ինքը մամա էր, բայց ես բեբեկ շատ կսիրեի, չեմ դեր, աղջիկը գիտեք ինչպես է, սո եպ որ ամերկա եկանք, իվն ինձ արծուցին գուզես մեր հետը կալ գամ չէ, Ես այդ բեբեկներ որ գային իրենք ինձ բռնեցին։ Այսինքն չի ցկեցի որ ոչ ասեմ հոդալ քույր եղբայր ունեի, բայց շատ չէի դեսնար իրենց։ Շատ չէի դեսնար ասեմ, չէի դեսած իսկշի դա ասեմ։ Որ բախտեն վերջը չեմ դեսած։ Այո։ Աշարուս գիշես ջունի է, գիշես Ջեբել Գելլային, գիշես այս եւ այն Լիբանանի մեջ։ Աշուս ես 3 կամ 2 օր առաջ ինչ պատահեցավ Լիբանանի մեջ։ Ինչպես սկացիր եւ հարազատներ բարեկամներ ունի Լիբանան։ Այո, ստագավին ունի մուջես, քույր ունի, եղբայր ունի, որ հետ մի խոսեցա, քրոջս հետ խոսեց, եղբորս հետ չի գրծա խոսի, բայց շատ բուրջ համուդի մեջ կա, բրին շատ քովքովի են։ Թեմտիմացիան, այսինքն շենքերը, սոֆար իրենց ոչ մեկ բան չի բադած, բայց շատ քեշը սկացի, որ այդ գեղեցիկ Լիբանանը քարուքան տեղավ։ Արդեն եղած էր բادرազմներեն։ Նորեն, քիզ միշտ հաջախորդ մը գա որ Լիբանանեն ու կա ամեն 3 մեքանի ամիսը մեմի 3 ամ դարի մե անգամ 3 ամիսոս կգնա։ Երբ որ գսեմ այդ քերջ Լիբանանը քարուքան տա, եսե վնաշունը գսե քարուքան տլա, բարգենական գշինեն գսե, մարտիկը հանկիշ չեն նստիր գսե, մարտիկն են պրոբլեմա, շնելը շուտ կշնվի գսե։ Բայց եթե որ այդ արգածը բադայեցա շատ աստեց վրաս, շատ քեշը որ I'm sure ամենուն համար լակ բաներ քեշեր, բայց փարկաս ժոմերիները լավ են, բայց հաջախորդներ որ ունի, ماش շնող եմ ես, հաջախորդներ որ ունի, հայ են, իրենց ասկագանները մոդերը գաբրին։ Եվ ինձ գսեմ որ ասկագանը հո դասյո դե դուները քարքան տեղավ եւ այլն աբագիները գդրվեցան, հոգինին ողջ մնա գսեմ, նորեն գշմվին այդ բաները։ So it's շատ վադս կացի չի դա գսեմ, ես շատ կսիրեմ Լիբանանը եւ Since որ հոս ամերգայց գած եմ, երկու անգամ կացած եմ Լիբանան, եվ որ ավելի գուզեմ երթալ, բայց գիտեք, դուն դեղ կորչ չես կրնար սկել երթ։ Շատ ճիշտ, շատ ճիշտ։ Երկու անգամ կացած եմ, մի անգամ երկու զավակներս հետ ստարած եմ, որ շատ սիրած եմ, մի անգամ էլ բզիկ տողոս հետ կացի, գարձ եմ 5 տարի, 7 տարի առաջ, մեմը եվս կացի եվ եգա։ Գիտես Լիբանանի մեջ Հայաշատ գետրոմ մնե, մայրակա ակնի արդասահմանի այության Լիբանանը եղած է, աշուշ չիվ ավելի շադեր անցան Կանադա, Ամերիկա և այլն և այլն։ Բայց այս օրերս նաև արդասահմանի այությունը, որ ավելի առողջ վիճակի մեջ է,
շատերս կիմանանք, որ գոգնեն Լիբանանը հայության, գոգնեն թրջնապույն որբանոցին, տանկարան ունին քեղեցիկ թրջնապույնի մեջ, այդ ուղղությամբ ինչպես կրնաս, ինչ կսկաս եւ կլսես, թե արդասահմանի հայությունը օգտակար կդառնա Լիբանանի հայությանը կամ թրջնապույնի եւ այլն։ Շատ է բարդ մատկում եմ, որ մարդիկ գոգնեն, մենք նույն ձևով գոգնենք մեր գարոջունը անելը։ It's really պետք է, որ ամեն հայ միանա միասին եւ օգնեն, you know, Լիբանանին ալ, Հայաստանին ալ, որ Արցախը հիմա դի մեջ է։ It's պետք է, որ գանքնենք իրարու հետ եւ իրարու ցեկ-ցեկ տան։ Ոչ մեկը պետք է չսե, որ ես չունիմ, չեմ գրնար դրան բան։ Ուրախության ժամանակ ամենքս միասին ենք, բխուր ժամանակ իսկ նույնիսկ պետք է, որ իրարու կանք եւ իրարու օգնենք։ Այդպես պետք է լա։ Michael, you are very patiently listening to everything we are saying, and you do understand the Armenian. How can you capsule? What would you like to add to what we have been talking about? As far as the tragedy in Lebanon, I don't have any words for it. My heart hurts. There's enough tragedy in the world, and it's just painful. But knowing the Armenian people, knowing the love that's so strong in our community, I'm confident that we will rise again. And this has been said before many times, and it will be said again in the future. We will continue to be Armenian. We will continue to make the best of any situation that we're placed in. I pray for the families that have been affected, and I can't describe the upset feeling. Is there anything we need to ask you, Mom, to elaborate? You know, my mom can elaborate about anything that she does because she's a very passionate woman. She's, like she said, you know, the art kind of found her and it became her friend, Ir Paregamiyerov. And that's true because anything that she takes up, a hobby, a passion, or anything she sets her mind to, kind of becomes her obsession, but in a very healthy way. She learns as much as she can about it, and she gets very good at it. And even though she might not reach a professional level, she reaches her own level, which has, you know, her signature on it and her creativity based around it. And I think I take after that part of her, because I like to perfect whatever skill I get involved with as well. So I appreciate that from her. That's a very beautiful thing to say, and your mom is listening to you. Arshavis Pagman Khosmunik. Ինչ որ ալ անենք, լավը անենք, ճիշտը անենք, չդատ գալենք. You know, երբ որ բամը միտքը դալ գանե, որ լավ անե, Եդևեն երտաս, Եվանես, եւ հարաջ երտաս, you know, not to give up on things that we would love to do it. And I want to add that I'm very, very, very proud of my son, that he sees me very, very highly. He's like, he never tells me like, Mom, you cannot do nothing. He always tells me, you can do anything and everything. And I hope that every mother will have a good son like this. And, you know, he always gives me more interesting. Encouragement and energy. Even for yes, Zoravor Ginem, Zoravor Mairem, but the Rasal, Imir Gudrakasal, Im Mishti Devasketa Denyev in the Mish Pushkanen, and in the Panganem were like, Yergarabrim, even for assembly, I'm tired. There's no words like this, which I never use. I'm always positive person. I look forward, and I hope that everybody will be like that, will be kind and love each other and help each other. In the world, there is, like my son, he says, so misery, so many things. My kids, they tell me that I don't listen to the news because everything is so depressing. My time I spend with my art and craft and talking customers, bad news I get from customers, which I tell them, leave it out, because I don't want a low energy. My energy, I will give it to them. They will feel better and they will go. And,
they always ask me, they tell me, my husband, for example, he tells me, you must be living in La La Land because I don't pay attention. But lipanani panvor gelsem adiga panvor kidem vor mer hay askna even hayastani I do that. But the rest regular TV politik asi it won't interest me. Nothing. So khradas ame mart let them think positive, think good, do good. Bravo. Help each other, look for the best and look for good future. Bravo. Bravo. Michael, can you wrap it up? Can you say something? Sure. Yep, sure. Gladly. As her son, I'm very lucky that I have a very excellent role model. I've never heard her once complain about anything, and I've never heard her speak negatively and embrace negativity as a way of expression. Hmm. To parents out there, if you could parent like my mother, you will raise a successful child. And to kids out there, respect your parents. They are your role models. And if they're not your perfect role models, just know that you have what it is within you to make yourself as good of a person as you can. So I wouldn't be who I am today without my mom, obviously. And I'm sure a lot of people in the world can say that, but we have a very healthy relationship, and I thank her for, you know, making me who I am and helping me grow up to be the strong man that I am. So I wouldn't have traded that for anything in the world. Michael, that was beautiful. All I can say is the longevity of the Armenian nation we owe to the Armenian mothers. And this I believe truly. They have been very strong, very defensive of their homes, very giving, and passionate about everything and anything they do, especially their children. Arsha Luis Khachikjan, Michael, thank you very, very much. I hope to meet you one day in person. And hopefully we'll enjoy a good Marashtsi Chiköftama at Kideshina. Of course. There's nothing. Pari Horink, Pari Achdar, Arachatsunik, Staragalatun.